մամուլում տեղեկություն հրապարակվեց եւ նաեւ չհերթեց, որ ոստիկանապետը ազատել է 3 պաշտոնատար ոստիկանի Վլադիմիր Գասպարյանի հետ հանդիպումից հետո, նաեւ դրանից հետո ԱԳՆ-ն է արդեն դադարեցնում անդորային պատվավոր հիպատոս Արա Բաղդասարյանի հիազորությունները ժամանակից շուտ։ Սա արդյոք չի խոսում այն մասին, որ գործողությունները օրենքով չեն կարգավորվում, եւ կարող եք ասել, որ օրենքով է կարգավորվում, որպեսզի լուսանկարի համար ազատում են աշխատանքից։ Ես գիտեք, տեղեկություն չունեմ, անկեղծ ասած, առաջին անգամ եմ լսում, ցավոք սրտի ամբողջ մամուլը կարդալու ժամանակ չեմ ունենում, այնպես որ տեղեկություններ չունեմ ձեր նշած դեպքի վերաբերյալ, գուցե դուք հիմա բարձրաձայնեցիք, մենք հասկանանք, թե Onde ara bunu? Դե հիմա ու մեր գործից ազատեն, հոչ դուք տեսել եք այն մարդ, որին աշխատանքից ազատեն, ասեն հա ճի արդարացված է, որ ազատեն։ Չէ, բոլորն են, մեկը ասում է բանը, նկարի պատճառով են ազատել, մյուսը ասում է սպայի պատիվն է, երրորդը ասում է բանն է, ու դուք տեսել եք այն բանը։ Չկա այնպես դեպք, որ մեկին գործից ազատեն, ասի որ ազատվել է։ Բոլոր աշխատանքից ազատվելուց հետո դառնում եմ բան, Հեգել, Կանտ եւ բան, այսինքն փիլիսոփա են դառնում բոլորը աշխատանքից ազատվելուց հետո։